Ողջույն իմ սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեր բոլորին նոր տարին շնորհավորել, ցանկանալ ամենալավն ու բարին այս նոր տարում իմ սիրելի բարեկամներին, հարազատներին, ծանոթներին եւս։ Նաև ուզում եմ առիթից օգտվել խոսել այսօրվա անցուդարձի մասին, տեղի ունեցող մեր շուրջ, մեր հայրենիքի շուրջ, մեր երկրի շուրջ։ Իմ ձայնագրության տևողության երկարությունը շատ չի, դրա համար ես կաշխատեմ արագ ու կարճ ասել կամ էլ մի քանի հատ ձայնագրությունով ներկայացնել։ Խոսքս վերաբերում է մեր հայրենիքի վերաբերյալ տեղի ունեցող այն անցուդարձի այն մասին, որ թշնամին իր ագենտներով, իր ագենտով իրականացնում է իր սև գործը։ Ուզում եմ կարճ կապել, որ տեսեք, ինչու է նրա ուշադրությունը հիմնականում մեր տարածքի, մեր երկրում, մեր երկիրը թուրքական անվանելով հետաքրված, ինչ է դա անում, ինչ է նրա ուզածը։ Նրա ուզածը, եթե ուշադրություն դարձնեք քայլ առ քայլ իր սև գործը իրականացնում է, երբ որ մենք թույլ ենք լինում, նրա ուզածը, նրա ցանկացածը քրիստոնեության դեմ է, Քրիստոսի դեմ եւ քրիստոնեական Քրիստոսի հոգու դեմ է։ Ինչու՞։ Նրա ցանկացածը այն է, որ մեր տարածքի հետ, մեր երկրի հետ կապված քրիստոնեական բոլոր հիշատակը, քրիստոնեությունը ընդհանրապես, քրիստոնեությունը վերացնի։ Իսկ դուք ասես, իսկ կհետաքրի ինչ կապ ունի քրիստոնեությունը հայի հետ։ Տեսեք, նա առաջինը փորձում է համոզել, որ մեր երկրը, մեր հայրենիքը հայկական չի, այլ թուրքական, ադրբեջանական։ Ինչու է դա անում։ Իրականում նրա ցանկացածը հետևյալն է՝ քրիստոնեության հիշատակը կորցնել, քրիստոնեությունը վերացնել, կորցնել նախ մեր երկրում, հետո աշխարհում։ Մեր երկիրը առաջնագիծն է։ Գանք նրան ինչ կապ ունի հայը քրիստոնեության հետ։ Հենց ողբերգությունն էլ դա է, որ նրա կամքը քայլ առ քայլ այն է, որ մեր ազգը, մեր հայ ազգին հեռացնի Քրիստոսից, քրիստոնեությունից, որը եւ այդ դեպքում կիրականանա իր ծրագիրը, նա կկարողանա մեր երկիրը անվանի թուրքական եւ հետո այդպես էլ ներկայացնի եւ այդու թուրքական էլ անի։ Նախ նա փորձում է մեզ քրիստոնեությունից զրկել, քրիստոնեությունից հեռացնել, հետո էլ դա կանի այն, որ մեր երկիրը, մեր հայրենիքը հայկական չէ։ Ինչ է իմ ասածը, ինչ եմ ուզում սրանով ասել։ Հիմնական պատերազմը, ամենավտանգավոր պատերազմը հենց այստեղ է ընթանում, հենց այստեղ է տեղի ունենում։ Հիմնական պատերազմը սահմանում չի։ Հիմնական պատերազմը նա է, որ մեզ կրոնափոխ անի։ Մեր քրիստոնեական ազգը դարձնի մուսուլմանական։ Այո, դա էլ կամաց տեղի է ունենում։ Եվ ինձ համար շատ դժվար էր հավատալ։ Ես դա դժվար տարա այն մասին, որ վերջին պատերազմում տեղի ունեցած զոհերը 5000 եւ 5000-ից ավելինը անտեղի էին։ Ես դա շատ դժվար տարա։ Հետո ես Աստծո օգնությամբ հասկացա, որ դա անտեղի չէր։ Հենց մեր նահատակները, մեր հերոսները զոհվեցին հենց դրա համար, որ մենք հավատափող չլինենք, մեր քրիստոնեությունը, քրիստոնեական կրոնը, մեր հոգևորությունը պահպանելու համար, հանուն
հավատքի էր դա, որպեսզի մենք մուսուլմանությունը չընդունենք, քրիստոնյա մնանք։ Դա փաստ է։ Հետևաբար արթնացենք, սիրելի ազգ, եթե դուք համարում եք եւ հարգում եք այն բոլոր զոհված նահատակներին, ուրեմն արթնացեք եւ արթուն մնացեք եւ կանգնեք։ Լսեք եւ տեսեք իմ ասածը։ Իսկ քրիստոնեական այսօր շատ կազմակերպություններ եւ իրենց եկեղեցի անվանողները, եթե համարում են, որ իրանք առաջնագծում են, դա այդպես չէ։ Եթե իրանք առաջնագծում ունեն, ապա ինչպես ավետարանում է գրված, սատանան ձեզ մի ակնթարթում, մի ակնթարթում մաղազ կլներ, ինչպես Հիսուսը ասեց, դուք առաջնագծում չեք։ Եթե դուք առաջնագծում ունեք, սատանան այսօր այսքանը չի իրականացնի իր ագենտների միջոցով, իր լրտեսների միջոցով, որովհետև Աստվածաշունչում գրված է, որ նեռը հակաքրիստոսը եւ նրա գործունեությունը կիրականանա ու կսկսի այն ժամանակ, երբ որ քրիստոնեությունը կթողեն իրենց հավատքը, ռուսերեն ասած աստուպատ կանեն, հավատքից կհեռանան, ուրեմն դուք տեղում չեք, ուրեմն դուք վաղուց առաջնագծում չեք։ Այսօր ինձ նման բազմաթիվ հոգևորներ, բազմաթիվ քրիստոնյաներ այսպես կանգնում են եւ խոսում այս ամենը եւ հասկանում են եւ խոսում եւ հայտնում հայրենին, մեր հայրենակիցներին, հակառակ սատանայի ծրագրերին, հակառակ սատանայի ծրագրին։ Դրա համար է սատանան նեռը իր բոլոր գործունեությունը չի կարում իրականացնի, եթե նա տեսնի, որ արդեն կարող է իրականացնել, նա արդեն իրականացրած կլիներ։ Հետևաբար արթնացեք, ձեր երգերը, ձեր ավետարանչությունները, ձեր բոլոր միջոցառումները, դա չի փրկում մեր ազգը մուսուլմանությունից, մեր ազգը սատանայից։ Ինչ է ասածս, տեսեք, բոլորս էլ հետաքրված ենք, բոլորն էլ աղոթում են, մտածում են, Աստծուն խնդրում են իրենց զավակների, իրենց ժառանգների համար։ Իսկ դուք մտածում եք ձեր երեխայի ապագայի համար, թե նրանք ինչ կրթություն կունենան, ինչ գիտելիքներ կունենան, դեպի քրիստոնեությունը կսովորեն, քրիստոնեությունով կդաստիարակեն, թե արդեն իսկ պատրաստ մուսուլմանությունը կընդունեն։ Տեսեք, արդեն ձեր ժառանգը, ձեր սերունդը արդեն պատրաստ չի դիմակայելու այդ մարտահրավերին։ Մտածեք դրա մասին, տեսեք, այդ ամենը իրականում է։ Պարզ է, որ եթե մուսուլմանները գան, ներխուժեն, գան, ապրեն հայերի հետ, ապրեն քրիստոնյաների հետ, նրանք իրենց հետ կբերեն, ներքաշեն մուսուլմանությունը եւ այդպես տեղի կունենա